Ես ուզում եմ մի փաստի վրա մի հայտարարություն անել, մի հանգամանքի վրա ուշադրություն հրավիրել, որ ենթադրում եմ հերթական մեծ սկանդալի առիթա դառնալու, բայց ես չեմ խորշելու դա ասել. 2020 թվականի պատերազմից հետո ինձ և ուղիղ, և անմիջական, հրապարակային հազարավոր հարցեր են հնչել, հազարավոր, բայց ինչ ես արել պատերազմը կանգնեցնելու համար, ոչ մեկը չի հարցրել, իսկ որևէ բան արել ես պատերազմը հաղթելու համար, որևէ մեկը, հասկանում եք, ես անընդհատ դրա մասին եմ ու սպասում եմ, էլի սպասում է անընդհատ, լավ մեկը կասի, լավ դու վարչապետ ես, չէ, երկրի ղեկավար ես, ուր գնում ես, բա ինչ ես արել կանգնեցնելու համար, բա Շուշին կտայես, թե չպտի տայես, Շուշին հայկականներ մնալու, թե հայկական չեր մնալու, բա ես բանը մի անգամ լսել եք, ես չեմ հիշում, մեկը բոլորը հարցրել են, թե ինչ ես արել պատերազմը օր առաջ կանգնեցնելու համար, իմանալով պատերազմը կանգնեցնելու գինը, քաղաքական գինը, բայց նույնիսկ այդ ոչ մեկ Հայաստանի Հանրապետությունում 20 թվի 44 օրյա պատերազմից հետո ոչ մի հարց, ոչ մի հարց, ոչ մի ֆորմատով, ոչ հրապարակային, որ ոչ հրապարակային, չի հնչել, բա որևէ բան արել ես, որ պատերազմում պաշտպանության բանակը, օրինակ, հաղթի, արել ես որևէ բան, սա ինչի մասին ա մտածում, ինչի մասին ա խոսում, որ այ ես իմ ու ձեր այդ հարցու պատասխանը ամենևին էլ իզուր չի, իզուր չէր, սա խոսումը, սա ցույցա տալիս մեր հարաբերությունը, ինքնիշխանություն, պետականություն, անկախություն ունենալու կամքի հետ, ինչը չի նշանակում, որ մենք մոլագար ֆանատիկոս պտի բան լինենք, հայրենիքի համար բան անենք, զոհվենք կամ ինքնասպանություն գործենք, ոչ, դրա մասին չի, բայց այս փաստը ինձ այս պատերազմից հետո տանջող ամենա ծանր փաստերից մեկն է, որ ոչ մեկ չի հարցրել, բա մի բան արել ես, որ հաղթանակը լինի և ոչ թե պարտություն, միայն ինչ, բա այնտեղ ինչի չէ, այդ օրը բա կանգնացնելու շանս ա եղեք, եղելա թե չի եղեք, կանգնացրել եք թե չեք կանգնացրել, փորձել եք թե չեք փորձել, ես սրա մասին եմ ասում, ու սա այս մտածողությունը բերում է կոնկրետ հետևանքների այդ ձեր ասած զինվորի ճակատագրի մասով, որհետև բոլոր իմացել են, որ ինչ-որ մի պայ պատերազմ առնելու, ասել են, թե կլնիկը կանգնացնենք, ոնց, ոնց պտի կանգնացնես, եթե դու այդ կամքը չունես և այդ կամքը ապահովող ինստիտուտ չես կարուցե, մեկը կարա բացածրի, ոնց պտի կանգնեցնել պատերազմը կամ կանխի պատերազմը կամ հասնի խաղաղությունը, Հովիկ Աղազարյան համեցիք։ Համոզված եմ այդ հարցը, չի էլ հնչելու այդ հարցը, բա մի բան արել եք, որ հաղթանակ, հնարավոր հաղթանակ է լինել։